Պատվալները մտեք բախինակը, ահավոր վիճակ է։ Տրուբեկը ջարդած, վեոլաջովինս մենք մե համայնքապետը պիտի շինե, բայց փողը ինքն է ալմ հավաքում տանում։ Ինչի տամ ես իրան փարա, աղջիկ ջան, որպես ինչ։ Ինչ գոյություն, ինչ ունենք, կո դժգոհություն չունենանք, սա դժգոհություն է, էլի աղջիկ ջան։ Մեռնիմ ջանիդ, ըստեղ մենակ խաբեբայություն, ալան թալան է, ուրիշ բան չկա։ Արի մի էստա։ Կալım խաբում են դես տար կշինեն, կալım խաբում են մյուս տար կշինեն, ոչ կալım են, ոչ տերին են։ Ան, վեսը բեր, մեր ջեբեն հանե, մեր շենքեր բոլորը փակում են, քո չմրսենք, ձմեռը չսառենք մնանք ներսը։ Մեր եղեն կան խնդիր կա, որ խնդիրի կսին։ Առաջնահերթ էս շենքեր հարցեր ուզեն, աղջիկ ջան։ Առաջնահերթ, մեղք ենք, էսն տարի է տառապում ենք էս շենքերի մեջ, չկա աշխատանք։ Ես մես ենք բանվորություն ես անում, դյա մեզ տղեկ գնաց աշխատել են Ղազանչի, փողերը չեն տալում, էդի դժգոհություն չէ։ Ընդ քո փողը չստանալով, ին գեղացս փողն ու ինքը չստանա, ինչով պիտի ապրի։ Խաբելով, բայ մտնելով չի եղել։ Իմ կյանքը, ես 73 տարեկան կյանքը էլ ճիշտ է, ես թող այս ման ջահելն է կյանքը փոխի, մեռնիմ ջանիդ։ Մենք ջահել չենք արդեն, մենք արդեն մայրամուտ ենք տեսնում։